Լրո մարզի հալավար համայնքում բացի խնդիրներից 130 տնտեսությունից եւ 270 բնակչից ոչինչ չկա։ Համայնքում չկա դպրոց, երեխա նույնպես, նշեց համայնքի ղեկավարը։ Համայնքապետի հետ զրույցի հիմնական մասը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Համակուրը համար առաջինը, քամին են օրը լրիվ կրիժ մրիժ քշել ջարդել ավիրել, այդ մեկ։ Երկրորդը ճանապարհ չկա։ Երրորդը բուժքեր չունենք, մի հատ քույր ունենք տնային պայմաններով։ Էտո։ Չորրորդը տոնոշ մի բան չունենք, էլ ու եմ ասում որ ինչ ունենք կապիչ։ Ասեք ինչ ունենք, լավ, այդպես երևի ավելի հեշտ կլինի։ Այո, մի հատ գյուղապետանի շենք ունենք, մի հատ քանդված ժապկետան ցարակացան ունենք։ Որ այդտեղ մի 4-5 ընտանիք ապրեմ, էսա փուլ կգա գլխներին, իրանք հետ կգնան։ Գյուղը կմնա մենա գյուղապետանը, գյուղապետը իր աշխատակազմով։ Հա։ Էլ ինչ ասեմ։ Մնալու տեղ չկա, բնակարան չկա, գյուղը որպես գյուղ չի կարամ, ասենք խոսքի հետ իր գյուղ կոչես հալանվանը տերելի։ Քանի որ գյուղը պետք է տունելի, գյուղացին էլ իր տանը կարենա ապրի։ Չկա, այդտեղ չկա։ Լավ, որևէ ճանապարհ չի լինի հավանաբար, հա՞ նորմալ։ Ամենակարևոր խնդիրը բերեք այդ ճանապարհը, սարքենք, ես տները կսարքեմ։ Բնակիչներին հուզող հարցերի մասին համայնքապետը բազմիցս բարձրաձայնել է ամենատարբեր ատյաններում, սակայն պետ բյուջեում համապատասխան գումար չկա, հրատապ ծրագրերի համար նախատեսված միջոցներն էլ դեռ հալավար չեն հասել։ Անի Հարությունյան, Մոլորակ։